Ցանկացած գանգատ պետք է արժանանա ուշադրության։ Սրտաբանը եւս մեկ անգամ հիշեցնում է առողջությանը պետք է հետևել ամենայն ուշադրությամբ։ Անգամ սրտի ծակոցը կարող է լուրջ հիվանդության նշան լինել։ Սիրտանոթային հիվանդությունների ռիսկային գործոններից են սխալ սնունդը, ֆիզիկական պասիվությունը, ժառանգականությունը, ծխախոտը, ալկոհոլը եւ սթրեսները։ Փոքելիցը հիվանդ սրտին չի մխիթարի, ավելին ալկոհոլի օգտագործումը պետք է բացառել, հատկապես երբ անհամատեղելի է դեղորայքի հետ։ Օրգանիզմում ալկոհոլը բերում է սրտի աշխատանքի ռիթմի խանգարումների, սրտի աշխատանքի ավելի գլոբալ ներկայացում ծանրաբեռնվածության մեծացման, որն իր հերթին բերում է սրտի թթվածնի եւ այլ օգտակար նյութերի պահանջի մեծացման։ Առողջ մարդկանց ալկոհոլ թույլատրելի է օրական 20 գրամ, ցանկալի է կարմիր գինի։ Իսկ լիարժեք առողջները փոքրամասնություն են, մասնագետները հաշվել են։ Աշխարհում բոլորովին առողջ է բնակչության միայն 5%-ը, 75%-ը հարաբերական առողջ։ Այս տոկոսները նվազում են տարիներ առաջ սրտային հիվանդ երիտասարդները հազվադեպ էին։ Հիմա 35 տարեկանն էլ կարող է սրտի գանգատ ունենալ, ցավով նշում են մասնագետները, հատկապես եթե կա ժառանգական գործոն, կանխարգելիչ քայլեր ավելի վաղ պետք է սկսել։ Կան պացիենտներ, որոնք ունեն միայն ժառանգական նախատրամադրվածություն եւ վնասակար սովորություններ շատ քիչ, օրինակ չեն ծխում, չեն խմում, ալկոհոլ չեն չարաշահում, սակայն իրենց մոտ շատ վաղ տարիքում, ասեմ կոնկրետ 40, մի քիչ կարող եւ ցածր 38 տարեկան հասակում հանդիպում է սիրտանոթային լուրջ հիվանդություններ։ Պետք է նաև ապրումներին չտրվել, ամեն ինչ սրտին մոտ չընդունել։ Սիրտը զգայուն է սթրեսներին, բարեկամ հարազատների խորհրդով էլ չի կարելի դեղորայք գնել, պետք է հետևել միայն մասնագետի խորհրդին։ Շատ երկրներում, ոչ Հայաստանում նկատի ունեմ, երբևիցե հիվանդը չի մտնում դեղատուն եւ ասում՝ գիտեք, իմ ականջս ցավում է, ինձ տվեք մի հատ դեղ։ Սրտի հետ ամփույթ վարվելով հետևանքները կարող են անդառնալի լինել։ Բժիշկները խորհուրդ են տալիս՝ փայփայեք ձեր առողջությունը։ Իզաբելա Հովանիսյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։